Բարի երեկո Տիկին Լուսիա, այսօր քանի որ լինելու է մեր այս տարվա վերջին թողարկումը, ձեր հետևորդների կողմից ունենք մի քանի հարց, որը ուղղված է ձեզ նոր տարվա հետ կապված, եկող տարվա հետ կապված եւ նոր տարվա գիշերվա հետ կապված։ Հիմա ձեր հետևորդների առաջին հարցը հետեւյալն է. ինչ ուտեսներ պատրաստել նոր տարվա գիշերվա համար, ինչ գույն հագնել եւ առհասարակ ինչն է խորհրդանշական եւ ինչ խորհուրդներ կտաք, տոնածառը երբ տեղադրել, երբ հավաքել եւ ինչ է սպասվում մեզ 2026 թվականին ամբողջ աշխարհում եւ նաեւ Հայաստանում։ Բարի ողջույն հայոց աշխարհ, ամբողջ աշխարհին ու հայոց աշխարհին։ Հայաստանի վիճակը միակ երևի աստղաբանն է, որ այդքան ասում եմ ու շատերից, որ Հայաստանի վիճակը գնալով լույսերի մեջ է լինելու ու իրոք միանշանակ այնքան վստահ եմ։ Ու իմ շատ լավ սիրելի կոլեգա, ընկեր, մտերիմ, հարազատ Ալվարդ աստղաբան, որը որ Գերմանիայում է, մենք միասին, մենք նույն տեսակետին ենք։ Այդ նույն մոլորակներով ես էլ եմ նայում, ինքն էլ է նայում, ամբողջ աշխարհի աստղաբաններն էլ են նայում։ Ես ուղղակի չգիտեմ ես չգիտեմ մասնագետ ասեմ, չգիտեմ իրոք ինչ ասեմ։ Այն մարդիկ էլ իրենց դիտորդներն ունեն, գովում են, այդքան չի կարելի գովել, էլի չի կարելի։ Ինձ էլ եք, մի շնորհակալ եմ դրա համար, բայց այդքան մի բարձրացրեք, ֆետիշացրեք, չի կարելի, դա ամբարտավանություն է մարդու մեջ ընկնում։ Ես հարցից շեղվում եմ, բայց սա կարևոր է, որ ասեմ, այդ ինչ բառ, ինչ նախադասություն միտք ես ասում եմ, դրանք բոլորը կարևոր են, դրանք խրատներ են, դրանք իմաստություններ են, որ ավելի կարևոր է, քան ձիու տարվան դու ինչ գույնի շոր հագնես։ Այդ անհեթեթությունն է, նախ դա մերը չի չինականն է, չինական ու հնդկական, մենք էլ ունեցել ենք աստղաբանություն մեր հայերը հենց շիրակացուց, բայց հարկավոր չի դրանք։ Նախ տարին, եթե աստղաբանության վերցնենք, փետրվարի 2-ից է գալիս։ Ձին այդ ժամանակ կգա հրեղեն ձին, որ 60 տարին մեկ գալիս է։ Տոնածառը երբ դնեն, ինչ գույն հագնեն, սեղանին ինչ տնեն, ամոթայելի, այնքան մանր բաների հետև եք ընկել, ինձ էլ են զանգ տալի։ Դա ինչ կփոխի, մեկն էլ գրել ամսի 8-ին, 5-ին, 15-ին, 25-ին, երբ ուզում եք դրեք։ Նոր տարին ընտանիքի տոն է։ Նոր տարին ընտանիքի տոն է, տոնածառներ Հիսուսի խորհրդանիշն է, այո, մշտադալար։ Ես մի հաղորդման մեջ ասեցի տոնածառը որտեղից է հայտնվել ու ինչա խորհրդանիշը, արդեն ասել եմ, հետո մի անգամ կասեմ երևելի, բայց որ բացանեք ինտերնետը կարդաք, ամեն ինչը այնտեղից գրած է, Գերմանիայում ինչքան հիշում եմ առաջին անգամ եղել է։ Բայց դա կարևոր չի։ Եթե տանը կան մանր երեխաներ անչափահաս ու կարելի է միասին տոնածառը զարդարել, որտեղ երեխեք ուրախանում են։ Ինչքան շուտ տնեք, այնքան լավ։ Այս տարի Երևանում տեսեք տոնածառի լույսերը հրապարակում ինչքան շուտ վառեցին ու քանի որ շատ եմ շփվում օտար երկրների, հատկապես Եվրոպայի հետ, ու տեսել են ամբողջ այդ նկարները, այդ երաժշտությունը, այդ ժողովրդի ուրախությունը, ասեցին ոչ միտեղ ասենց գեղեցիկ նոր տարի չի եղել։ Ու փողոցներում լույսերը ինչքան շատ է, այնքան պարզ բացատրություն կա, քանի որ ամբողջ աշխարհը մագիա է, էդ էլ իր բացատրությունն ունի։ Լույսերն է, տեսնում ենք լույսը, երբ ենք տեսել երկնքում տառեր, թվեր, կենդանիներ, հրեշտակներ, տեսեք տեխնիկան ինչքան զարգացել է, որ արվում է։ Ուրիշ երկրներում տեսնում ենք, նախանձով նայում ենք, բան չի, մենք տենց բան չունենք, հիմա ունենք։ Ինչի չենք ուրախանում, այդ լույսերը, որ կա փողոցներում անցնում ես, այն որ լույսերի երկիր Երևան ասում են, Երևանը լույսերի քաղաք, այդ նշանակում աչքերդ լավ բացարա, որովհետև մեզ լույսեր է սպասվում, այո, ու ամեն ինչ լավ կլինի Հայաստանում։ Ես մենակ չեմ կարող հասկանամ, ինչի որոշ աստղաբաններ, թե չգիտեմ ովքեր, էլի որոշ մարդիկ ուզում են անպայման վատ բան լսեն։ Դուք ուզում եք, որ Հայաստանում պատերազմ լինի, հա չեք ուզում խաղաղություն լինի, ես չեմ հասկանում։ Այդ տարածում են, որ սուտ է, այդ ինչ խաղաղություն։ Չկա խաղաղություն, բայց ինքը խաղաղ է, սահմանները խաղաղ է։ Մենք իրար գզում ենք, որտեղ այնքան կեղտոտ ինֆորմացիաներ ուղեղների մեջ լցրած։ Ոչ զանգեզուր են տալիս,
ոչ ընդեղ Կիրանց, ոչ ընդեղ ընդ որտեղ էր սահմանամերձ, որ ասեցին։ Ես շատ եմ գնում այդ կողմերու, բաց այդ էլ ընկերներ ընտեղ ունեմ զանգում եմ խոսում եմ, իրանք ջղայնանում են, որ ես իրանք զանգում եմ։ Այն զանգում եմ, ասում եմ, հիմա ինչ ես լսել։ Գորիսը ամենտեղ ընկերներս գնում են հենա նոր տարին, տեղ չկա, ես էլ եմ ուզում գնամ Գորիս նոր տարին նշեմ, տեղու դադար չկա, ամբողջ արդեն լցված է, հերթագրված է։ Վերջ տվեք, Հայաստանում պատերազմ չկա, խաղաղ ապրեք, մենք տարին շատ բարի ու խաղաղ կփակենք ու նոր տարին կդիմավորենք, սեղաններին ինչ ուզում է, ձին ուտումա սոլում, խոտ, հիմա ինչ անեմ, խոտ դրեք սեղանին, հա, ամութա վերջ տվեք, ով ինչ ունի, ոնց որ առաջներում մեր պապերի ժամանակից, հենց իմ երիտասարդ մանկության տարին ես հիշում եմ ինչ էլ որ սարքել ենք սեղանին են խաշած լոբին սիրուն սոխը կլոր կտտրած համեմը վրեն լծրած, այդ սալատներն ամենից հավես լավ ուտում էին կարմիր լոբին, ու սպասում ենք, թե հարևանները երբ կգան, որ իրար նոր տարի շնորհենք, հերթով բոլոր հարևան իրար տներ գնում են, մաղթում են, ինչ որ կար ուտում են, բոլորի սեղանին համենար նույն բաներ, մեկին մի քիչ համով էր, մեկին մի քիչ անհամ էր, բայց ամեն ինչ ուրախ էր անցնում։ Այսա պետք է լինի, թե չէ ձին ես ասիրում, համելի մա շատերը գնում են, նոր տարին իրաց տանը չեն անում, որը որ այդքան ճիշտ չէ։ Նոր տարին արեք ձեր տանը, հայրմերով ու արամաստին խնդրելով դիմավորեք նոր տարին, որտեղ արամազդը մերն է։ Ես համ համարում եմ աստվածների աստված, համ համարում եմ արքաների արքա իր դիցերով, հենց վիշապաքաղ Վահագով։ Ամեն ինչ լավ կլինի մեզ մոտ։ Կտեսնեք, որ լավ կլինի ու ես շատ եմ խնդրում, մի լսեք այն աստղաբաններին, ովքեր վատ կոչեր են անում, ու հենց դուք դրան ֆետիշացնում եք։ Վայ, ես ինչ գեղեցիկ ես, դու միայն կին ես, դու միայն հայուն ես, դու ամենը հայրենասերն ես։ Հայրենասերը ոնց կարող է հային ասի թուրք։ Քրիստոնյան ոնց կարող է հային ասի թուրք։ Դու ես, դու ես։ Կինը հղի է, երեխա պետք է բերի չարախոսում այդ երեխա ունենալու վրա։ Այդ քրիստոնեությունը հիմա լուսնային հանգույցը գտնվում է ձկան մեջ։ Դուրս կգա հուլիսի վերջերին, երևի տենց 25, նու ընդեղ մոլորակները, որ մի մոլորակը որի հետ երբ դուրս կգա, երբ կմտնի, երբ հա լավ դիրքեր, երբ հա վատ դիրքեր, այդ ամեն ինչը բոլորն էլի մետ էֆեմերիտում կա, ես պարզապես էլ եմ ասում, տարբերվում եմ բոլոր աստղաբաններից ու գիտակցելով ոչ մի մոլորակի դիրքերի, կենթանակերպերի նշաններից չեմ խոսում եւ վաղուց եմ ասել չեմ խոսելու, որտեղ դա ոչ մեկին հետաքրքիր չի։ Ինչն էլ ես խոսում եմ, ես երազ չեմ տեսնում վերկանում, ասում ես ամեն ինչտեղից տեսել եմ, հաշվել եմ ամեն ինչն էլ ու տեսել եմ ոնց է, դրա համար էլ բարձրաձայնում եմ։ Նախ փետրվար ամսի 17-ին խավարում կա, արևի խավարում է լինելու, մարտի 3-ին էլ լուսնի խավարում է լինելու։ Խավարուն էլ արդեն շատ եմ կրկնել, որ զտում, կատալիզատոր, մաքրում է, հինը ջնջում, նորը սկսվում։ Ու Հայաստանի վիճակը գնալով լավ վիճակ է։ Հիմա սեպտեմբերին մենք խավարում ունեցանք կույսի մեջներ, կույսն էլ ֆիլտրացիա է նշանակում եւ թաքնված հիվանդությունների բացահայտում, նաեւ ստեղծագործություն։ Եկեք լավն էլ նայենք, որտեղ ես միշտ մոլորակների լավ կողմերն եմ նայում։ Ես լսեցի մի աստղաբան, ասեց 75 թվականի ծնվածների համար վատ է բոլորին։ Այդ ով ասեց, որ վատ է։ Ես այնքան ունեմ 75 հրաշալի տարին անցկացրել է, ամեն ինչը լավ, երեխա չունեցել ունեցավ։ Կինը իրա։ Չի կարելի տենց վատ բան, սենց համատարած, մի գնացեք այս բանը, մի արեք, վայ, չի կարելի է տեսակ բաներ։ Հիմա տեսեք ես այ ասում եմ, ինչ շատ կապում են նիկոլական, որ պետք լինի, ես ինքս այնքան շատ կարամ վատ բաներ, չար վատ բաներ ասել վարչապետի հասցեին, բայց չեմ ասի։ Ինչի կարամ ասեմ, որովհետև ես արդեն 3 տարի ես դիմումներ եմ գրում մամուլի ասուլիս իրան ու իրա կնոջը, որպեսզի օգնեն իմ բոլորը դե գիտեք իմ տան խնդիրը, հետևողականները չեն արել ոչ մի բան։ Էլ ես ոնց եմ նիկոլական։ Իսկ ինչի ես իրա մասին վատը չեմ ասում, որ ասում եմ անդադ գովում ես, որովհետև չի կարելի։
Եթե պետք է որևէ երկրի մասին մարդը մի բան ասի, թե այդ երկրում ինչ է սպասում, երկիրը ինչպիսին է, պատերազմ կլինի, էկոնոմիկայի առաջ գնացում, թե անկում, պարտադիր պետք է դիտարկվի երկրի վարչապետի կամ պրեզիդենտի, նախագահի գարոսկոպը։ Այդպես է։ Ես նայել եմ վարչապետի գարոսկոպը, արդեն կարող եմ ասել Հայաստանում 26 թվական ինչ է սպասվում։ Առանձին այդպես չես կարող նայել։ Հայաստանը այդեղ ջուր է, ով ինչ էլ ասում է ինքը գիտի։ Բայց նաև խոյել ես կարող եմ համարել, որովհետև այդ խոյը որ մեկը խոյեցիկ էլ հենց այնպես չեն, ու մենակություն է տալիս, որ Հայաստան հենց որպես այդեղ ջուր, տեսեք գալիս է ինքան միջապես բարձրանում է Սարի գլուխ։ Իսկ խոյն էլ, որ ամբողջ հոտը տանում է իր հետևից, էլի գալիս է, ինքն է իր գլուխը առաջ տանում։ Հիմա դա է։ Հիմա հունվարի 26 թվականի հունիսի վերջին լուսնային հանգույցը ծկից դուրս կմտնի արդեն ջրհոս, որը խմբակային բաներ է տալիս, նաև գիտելիք է տալիս, ինչքան կարակ պետք է գիտելիք ձեռք բերեն, այնտեղ Յուպիտերը կմտնի արդեն առյուծ, որը երեխաներ է նշանակում, որ հրաշալի մենք սերունդ ենք ունենալու, արդեն ունենք, արդեն ինքը ծիլը տալիս, արդեն բարձրանում է, ու ես մի բան շատ կխնդրեի, որ ծնողները փող աշխատեն, ոչ թե զիզի-բիզի բաներ վերցնեն ու մեքենաներ, տներ, այդ փող ամբողջ տնեն իրանց երեխեքի գիտելիքի վրա, կրթության վրա, ուղարկեն տարբեր երկրի գիտելիքով երկրների հարուստ երկրների, որտեղ որ ինստիտուտներն է շատ լավ, երեխաներին կրթության տան, ուսման տան, դիվանագետներ պատրաստեն, պատմաբաններ, էկոնոմիստներ պատրաստեն, որովհետև 26 թվականը շատ աշխատատեղեր կփակվեն։ Ինչի համար, որտև հիմնականը գնալու է ծրագիրը ապարատուրաների, արդեն տեխնիկան է շատ աշխատելու, աշխատատեղեր քիչ կլինեն, արվեստը լավ կլինի, մանկական ծրագրերը լավ կլինեն, հիմա քանի որ Սև լուսինը գտնվում աղեղնավորում, տեսեք մի քիչ կծկտուր բաներ եմ ասում, որտեղ այնքան շատ է ինֆորմացիան, ու գրում եմ էլ, որ չմոռանամ, բայց չթողնեմ, տուրիզմը այդքան լավ չի լինի, ինքնաթիռները, մեքենաները, ամենից կարևոր, ես չգիտեմ զգուշ ասեմ, թե գլխավոր ասեմ, դասախոսական կազմը, այս ինչը որ խոսում եմ, հիմա բացասականն եմ ասում, քանի լուսնային, Սև լուսինը եղավ աղեղնավոր, դա դեկտեմբերի 13-ն է, որ 9 ամիս տևելու է, դասախոսական կազմի խնդիրները կաշառակերության համար։ Հետո չասեք, հիմա էլ վարչապետը կպավ դասախոսներին, շրջանն է այդպեսի, ամեն ինչ իր շրջանը ժամանակ ունի, հիմա հոգևոր դաշտի շրջանն է սկսվել աշխարհով, մեկ մինչև հուլիսի վերջը տևելու է այս ամեն ինչը։ Ու եկեղեցին հիմա քանի որ ձուկը ինքը կրոն է, հավատք է եւ ջուր է ու մաքրում է տալի, հարկավոր է եկեղեցին մաքրվի։ Այո, ով իր տեղը չի դուրս է գալու։ Տեզերքը կհանի, նաև առողջականին վերաբերվող, հոգևորականներին եմ ասում։ Տեզերքը պետք է մաքրի ու Հայաստանին, որ երկար ես կարդացել եմ վարք հոգևորականների, կարծեմ տենց էր այդ գիրքը, ահագին հաստափոր գիրք էր, որ ինչեր են արել, հենց Հայաստանի մասին է խոսքս, որ քահանաներն ինչեր են արել։ Ու մենք անեծքի տակ ենք։ Եթե մեր վեհափառը, տեսեք բուրգի վերևը, նաև բուրգի վերևը վարչապետը, պրեզիդենտը, նախագահը, վերևը մի հոգի, այնքան ազնիվ, մաքուր, գրագետ, ես վեհափառի մասին եմ ասում, այնքան հզոր պետք է լինի իր հավատքով, սրբացած լինի, այնքան մաքուր լինի, ամեն ինչով հանդերձ, ժողովուրդը կգնա իր հետևից, ժողովուրդին կտանի ու այդ ամբողջ պատկերացրեք բուրգը վերևից լույսերն ընկնում է, այդ ամբողջ ժողովրդի վրա է հանգում, ու մեր ժողովուրդը լավ կլինի, որտեղ այդպես պետք է լինի, մեր թագավորներին հիշենք, նույն էլ վարչապետին եմ ասում, մի փնովեք, չի կարելի, սխալ եք դուք, այդ հիմար ուղեղները մաքրեք, հենց այնպես չի, որ վարչապետը ընտրվել է,
Հենց Փաշինյան, հենց այնպես չի, որ ինքն տրվել է։ Այն անցյալը թողեք, ես չեմ ուզում անցյալից ոչ էսա մեղավոր, այնա մեղավոր, դե եկեք թողնենք։ Ես տեսնում եմ Հայաստանում 26 թվականից սկսած, քանի որ թիվը 1-ն է, դա անհատականություն է, եւ Սատուրնը կմտնի խոյ արդեն, դա եսն է, իրավունքների պաշտպանություն է, եւ ամենից կարեւորը, որ Հայաստանում հենց խոյն է դա այդ հնարավորությունը, Սատուրնն է տալու ստրկական վիճակից դուրս եկեք։ Ամբողջ մեր ժողովուրդը տարիներ կարամ ասեմ 30 տարի, որովհետև Պլուտոնն այնտեղ այդտեղ ջրում էր ու լիքը վատ բաներ բերեց հա ժողովրդին։ 30 տարի։ Այդ ամենը չպետք է վերանա։ Վերանա ու վերջանա։ Հիմա ջրհոսում է, դա արդեն Ռուսաստանին է, որը որ ճահիճ է գնում։ Էլի նորից այս վերջերս իմացա ռուսները հիմա Օդեսայում էլի կրակել են այնտեղ ունեմ շատ մտերի մեկը նկարներն ուղարկել, ասեց ամբողջ գիշեր շատ անհանգիստ են քնի, որտեղ կրակոցներ էլի կա, էլի հրդեհները, ամեկրացնա տարել, մի խոսքով ամբողջ Ռուսաստանը։ Ու մի 2 տարի առաջ ես ասեցի, այնքան վատ է, որ ասում են, ես ասեցի, ովքեր մեր հայերը Ռուսաստանում գտնվում են, թեկուզ տներ ունեն, բիզնես ունեն, դռները փակեք, եկեք Հայաստան, ամենից ապահովը Հայաստանում է, այնքանից պախարակեցին։ Ոնց թողնենք գանք, ինչի գանք, էլի քո Նիկոլն է քեզ ասել, Նիկոլն ինձ ոչ մի բան չի ասել, այս ժողովրդերի քո, թող Նիկոլն ինքն ասի։ Հիմա այնտեղ հեչ լավ վիճակ չի։ Ու տղաները, ինձ այս վերջերս ծնողները գրեցին, որ տղան բանակի է ու կտանեն այնտեղի պատերազմին Ռուսաստանի, ինչի համար գնաց զոհվեն ու ինչքան զոհեր են եղել, ինչքան զոհեր են հայերից եղել, վերկացեք հետ եկեք, դռները փակեք, հետո կկարգավորվի, նորից էլ հետ կգնաք, էլի Ռուսաստանը կլինի առաջվա նման հզոր կայսրություն, ոնց որ եղել է տարին առաջ, բայց հիմա իր ամոթ լավ չի։ Եկեք մեր հողերը շենացրեք, մենք այնքան նամայի հողեր ունենք, այս տարել շատ լավ է այդ բաները, գիտելիքի ու կրթության ժամանակաշրջանում ենք մենք հիմա, որ այս բոլոր երեխեքը երիտասարդությունը այ հուլիսի 1-ից արդեն կսկսի լավ թափառնել, կտեսնենք ինչքան գրագետ ճկուն ուղեղով երիտասարդություն ունենք, իրանք անհատականություն են բոլորը ու անվաղ։ Ուղղակի ես մի քիչ մի բան կուզենա ասեի, որ մի թողեք, մի ձեր մամաներին, որ ձեր տղաներին մի ճնշեք, թողեք իրանք ազատ ապրեն, ու բոլոր մեր ծնողները թող իրանց երեխան ձևի մեջն է, ձուն է, այն իր 4 տարերքով, կճեպի մեջ է, այդ օրինակներ եմ շատ բերել, միջև անգամ ճուտիկի հեքիաթն էին պատմում, որ ասում եմ, վայ դե մի կտորել պոչիկիս ընկավ, թե ումա թե երկինքն է փուլեք է։ Այդ ճուտիկը ձևից, որ դուրս է գալիս, ընդեղ են կճեպի և են թաղանթի միջև, չգիտեմ ինչքան շերտ, խորանարդ ընդեղ, օդ կա, որ այդ ուժը հավաքում, այդ օդը վերցնում, ճարդում ու դուրս գալի, գնում է իր համար ворդ ուտելու։ Այն մաման չի թողնի, որ այդ երեխեն այդ ճուտիկ այդ օդը շնչի, ինքն իրա փոխարեն է մտածում, վայվայներով։ Ես շատ կրկնել եմ մեր տղաներին, ինչ եմ ես տղաներին այդքան պաշտպանում, որտեղ թուլացել են մեր տղաները։ Հետո որ ասում ես տղամարդ եմ պատկերացնում, էդ էլ է թուլացած։ Մարտիկ թող մեծանան բոլոր մեր տղաները։ Եսի մեջում մի անգամ գրեցի ջիգիթ եղեք, էլի մի քիչ ջիգիթի նման եղեք, մի չեմ ուզում 200 գրամանոց գրել, այդ հայերեն բառ չի, ինչ ես ջիգիթ ասում։ Իսկ ինչ ասեմ։ Ինչի հետևեք ընկել ջիգիթա, մարտիկա, մարզիկա, զինվորա, այդ ինչ մանր ճղճին բաների հետևեք ընկնում։ Հա որ ես ասեմ ջիգիթ հասկանում եմ առնական տղամարդ, որ ամբողջ երակներով կրակա։ Արևն է հոսում։ Ամեն մանր բաների հետև մինք եք, ավելի կարևոր բաներ կան, դա բարությունն է, դա խոնարհությունն է, քրիստոնեությունը սեր ու խոնարհություն է նշանակում, գոռում ենք մենք առաջի քրիստոնյա երկիր, քանի սև լուսեն աղեղնավորում է, տեսեք նաև ինչեր են բերելու Հայաստանում։ Այդ ինչը որ կա սև լուսին ամբողջ աշխարհում է, բայց Հայաստանում նայենք, մենք մեզ համար ենք խոսում, ուրիշները գործ չունենք ու երբեք էլ չհամեմատվենք։
Ոչ մեկ հետ եկեք մենք չհամեմատվենք։ Որ մենք եթե նստես հանգիստ ուղեղդ աշխատացնես, քանի որ խոյում է Սատուրնը, մենակ ամեն ինչ կարող ես անել։ Ամեն ինչ մենակ կարող ես անել։ Ոչ մեկի մի նմանվի, ոչ մեկի մի հավասարվի ու իրար թուրք մի ասեք, աշխատեք իրար մեջ լավը տեսնեք։ Եթե դիմացինի մեջ դու վատը տեսնում ես, ուրեմն դու քեզ ես տեսնում։ Չէ՞ որ ծուրհալիների թագավորությունը աշխարհը համարվում։ Այս ինչ որ ես ձեզ հիմա ասում եմ, սրանք շատ կարևոր բաներ են ամբողջ 26 թվականի եւ հետագայի համար։ Այստեղ պետք չի որ այս մոլորակը այստեղ հիմա այս կլինի, այս կգա այս բանը կասի, դրանք անլուրջ բաներ են ու ժամանակավոր բաներ։ Մեկը հավատում է, մեկը չհավատում, մեկի վրա ազդում է, մեկի վրա չի ազդում։ 75 թվականին ծնվածներն ուրիշ են, խոյերն ուրիշ են, առույցներ ուրիշ են, տարբեր են, որտեղ նախ կա գենետիկա, երկրորդ իմ մաման անունը ուրիշ է, քո մամայի անունն ուրիշ է։ Մենք ոնց կարող ենք միանման լինել։ Արգանդից դուրս եկած նույն երեխաները տարբեր են լինում։ Երեխեքն է ձեռքը, ես շատ եմ դե ասել, որ մի մատը կտրես արում կգա, բայց ոչ մեկ իրար նման չի, ոչ մի մատ իրար նման չի։ Հիմա տեսեք Սև լուսին ինչ էրա տալուց, նախորդ ես ձեզ ասում եմ, դասախոսական կազմ, կաշառակերություն, նաև բռնաբարություն, զարմանալի կլինի, բայց արիտես որ կլինի, դատախազություն, ամբողջ այդքան որ ես քանի տարի գոռում եմ, փոխեք դատա իրավական համակարգը, վերջապես սկսվելու է շարժվել ու մեր դատախազը անվաղ ահագին աշխատակազմից մարդիկ դուրս կգան, փոփոխություններ շատ է լինելու, ուժայինում էլ կլինի, դատախազություն, քննչական, աղեղնավորը նաև փաստաբաններն են և քննիչներն են, ով իր տեղում չի, ով միայն գրպանի համար և երկու ճյուղի վրա է աշխատել, իրանց հատուցում կա, հատուցումն ինքներդ կտեսնեք ինչա, մեկին ընտանիքին է խփում, մեկին առողջականին, մեկին գրպանին, մեկին էլ կարող տանը նստած լինի, ժամացույց տնկանի գլխին, այս 9 ամսվա մեջ է, տեսեք, դատա իրավական համակարգ, աշխատատեղերի դուրս կալ շատերին տեղափոխություններ, մի քիչ էլի շախմատ օրենքը կաշխատի էլի, ընդեղից ընդեղ, վերջում հետո մատ կլինեն, շախ ու մատը լինելու են անպայման։ Դասախոսական կազմը, տուրիզմը, օդանավակայանը, սպորտը, այս և լավին է և վատին է տալի, անպայման վատով մի նայեք, պարզապես անօրինական բոլոր այն հարցերը, որտեղ օրենքի խախտում է եղել, որտեղ եղել է օրենքի խախտում, իսկ օրենք խախտում են հենց այդ ղեկավար մարդիկ, որտեղ իրանք գիտեն, որ անտեղ տակը էլի կա օրենք, սովորական քաղաքացին դա չգիտի, ինքը պատրաստ է, խաբեության, ինձ խաբեց, քեզ խաբեց, նրան խաբեց, տեզերքին չի կարող խաբի, ու քանի որ հիմա լուսնային հանգույցն էլ և Սատուրն էլ ծկան մեջ են, որ հենց հոգևոր դաշտն է ու հավատքն է ու կրոնն է ու ձուկը ինքը մաքրում է, ու ձուկը երկու հատ է, մեկը մահանայում, մեկը կյանք է նայում, այդ ամեն խաբեություն տեզերքի կողմից ես չեմ ուզում ամեն քայլը փոխել անդադ Աստծու անուն տալ, որտեղ Աստված չի պատժում, մենք ենք մեզ պատժում, այդ պատիժները կստանան, շատ շատերը, բնակարանների հիմա միջև փետրվար ամիսը լավ արքու վաճառքի շրջանա, ովքեր կորցրել են շատ բաներ, հենց այնպես չի կարող, հետ կարող է վերադառնա, ես այստեղ նորից էլ ասում Ղարաբաղի հարցն էլ կբարձրանա, բայց դեռ հələ կեղտ կա, բավականին նախ կա, պետք է մաքրվի, զատվելու շրջան է սկսվում, որտեղ լուսինը 29 օրեկան դա մաքրման օրն է, սատանիստի օրը համարում, զտվում է, մաքրվում է, առանձնանում է, պոկվում է, ինչը ճիշտ չի, ինչը իր տեղը չի, հագուստից բռնացրած, հեռացում է տալի, առանձնացում, կոտրվեց գնաց, ուրեմն իրադարձն ապրել է, թողեց գնաց, ուրեմն վերջել պետք չի, այս հեռացումները լինելու են, ինչը հեռացումը տալիս է, դա ճիշտ է, դա մաքրում է նշանակում, զտում, ու փետրվար ամսին մենք դա կտեսնենք, սեպտեմբեր ամսին ով իրեն ճիշտ չի պահել, փետրվարը կերևա,
փետրվարը ով ճիշտ չի պայել անցյալը մայիսը կերևա, որտեղ մայիսն էլ է շատ կարևոր լինելու, բայց ապրիլի վերջերից այնտեղ ինչքան հիշում եմ ուրան մոլորակն է, արդեն նորագույն տեխնոլոգիան կսկսվի ապրիլի վերջերից ուրան, այո, ուրանը կմտնի երկվորյակ, ինֆորմացիաները կշատանան, միջև էտը լրատվականներ լինելը, հարվածներ լինելու, այն լրատվականները, ովքեր ճիշտ չեն, սուտ են, փողի համար են, անգրագետ են, տգետ են, չգիտեմ, ինչքան բացասական բան կա ուզում եք ասել, ովքեր որ սխալ են եղել, իրանք էլ են դուրս գալու կմնան անգործ։ Ես ասենց ընդհանուր նայում եմ Հայաստանի վիճակը ինչպես է, հիմա Հայաստանը շատ ճիշտ ուղու վրա է, ով ինչ ուզում է ասի, Հայաստանը շատ ճիշտ գնում է, լուսավոր գնում է, դժվարությունները շատ է լինելու, շատ, որտեղ մենք պետք է պոկվենք, այն ինչը մեզ խանգարել է երկար տարիներ, յուրաքանչյուր ուզում եք երկրներ հետ վերցրեք, ինչը Հայաստանին հայերեն խանգարել է, պոկվում է, ու դա ճիշտ է, իսկ այդ պոկվելը շատ դժվար է, պայքարներ է տալու, կլինեն ջրհեղեղներ, որտեղ ծովով օվկիանոս կա, հրդեհներ, պայթուններ, սրանք լինելու են, էլի կրակոց մահեր նման բաներ լինելու են, բայց դա պատերազմ չէ։ Ամբողջ աշխարհը հիմա պատերազմական վիճակում է գնում, հատկապես մեծ երկրների հետ կապված։ Հայաստանում դա չկա։ Հայաստանը դուք նայեք այսենց, կլոր, Հայաստանը տակն է, մեր գլխի վրայով կանցնեն ինչ-որ բաներ մեզ չկպնի։ Մեզ մի քիչ երկնային աղետներն է ու իրար հոշոտելն է։ Եթե ուզում է մեր ժողովուրդը ոտքի կանգնի, իրոք, միացնական, ուրիշներ հետ մենք գործ չունենք, ամեն ընտանիք թող իրեն նայ, այդ բաժանությունները վերջացրեք, մի քիչ ներելու, զիջելու հատկություն ունեցեք մի քիչ ներեք ու զիջեք իրար, մոռացեք, եթե ինչ-որ մեկը ձեզ հաճելի չի, շուռ արի, մի խոսի իր հետ, բայց մտքումդ ներ իրան, որտեղ մի մոռացեք, որ այդ էներգիան ամենը գնում է վերև, հզոր էներգիա հիմա սկսվում, մեկն է դա, ես, իրավունքների պաշտպանություն, ինքնուրույնություն, զոհի վիճակը վերանում է, ստրկական վիճակը վերանում է, եթե դու նորից դոփեցիր քո տեղում, այնը որ խելացի է, ով որ գրագետ է, ով որ ճիշտ ապրում, քո գլխի վրայից անցնելու է, դա եւ երկրներին է վերաբերվում ամեն երկիր, եւ ամեն անհատի դա վերաբերվում է, հետո չասեք Դավիթը գողգող եկավ գնաց, դա լինելու է անպայման, գիտելիք կրթություն, ծնող երեխա հարաբերությունների հատկապես հայր, ովքեր սխալ բաներ արել են, խմիչքը, խաղամոլությունը, ես մի քիչ կանհանգստանամ ամռան կողմերին հուլիսը էլի խաղամոլությունը, դրանք էլի նորից գլուխ կբարձրացնեն, չնայած հիմա էլ կա, այս կոնե միջև խավարումը փետրվարի 17, ես խնդրում եմ ուղղակի, որտեվ ես էլ եմ ապրում այդ երկնքի տակ, ուզում եմ ես հանգիստ ապրեմ, շատ եմ ուզում հանգիստ ապրեմ, խաղաղ ապրեմ, ժպիտով ապրեմ իմ ընկերների հետ ու թոռներս էլ ուզում եմ խաղաղ լինեն, այն մանր երեխեք որ ծիլատը ուզում խաղաղ լինեն, այդ խաղամոլությունը թողեք, դա սատանայություն է, խմիչքը թողեք, խմիչքը կա, գինին ինք հարքաների իր պր խմիչք համարվեց, բայց չմոռանանք, որ Հիսուսը խմիչքն էր, այն հարսանքավորները, որ կային, որ խմիչքը գինին պակասեց, միայն մայրամը եկավ խնդրեց տիրոջը, բայց դա չափավոր է, որ ավել չի կարելի, խմիչքը դա խաղողն է, որ օրհնությունն է, հետո պատարակն էլ չմոռանանք, որ այդ գինին կա, կարելի է գինին խմել, բայց չափավոր, որտեղ այդ չափը տիրոջ կողմից տրված է, չի կարելի, եթե չարաշահեցիր, արդեն դա գայթակվածությունն է, հիմա էլ Սև լուսին աղեղնավորում տալիս է գայթակվածություն եւ անձնական հարցում տղամարդկին հարաբերության, հետո հոմոսեքսուալիստները, հիվանդություններ եւ անախորժություններ իրար միջև կլինի, յուրաքանչյուր քայլ անելուց, խոսելուց առաջ, յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր ոլորտում պետք է իր մեջ մտածի, ինչի եմ սա անում ու ասում, ինչ իմաստ ունի իմաստ, անպայման պետք է ունենա նպատակ եւ արդյունք, յուրաքանչյուր ինչ ես հաց ուտում, ինչ ես քնում, հիմա քուննել է շատերի մոտ խանգարվել, մարդիկ չեն քնում, այդ հեռախոսը չի թողնում,
Եթե հեռախոսը չլինի, միտքդ քաոս է։ Ով որ հանգիստ չի քնում, ինքը հիվանդ է։ Իսկ ուն ամենաբուժիչ բանն է։ Հիմա էլ հենց այդ վիճակում ենք։ Նորից եմ կրկնում։ Միջև խավարումը փետրվարի 17, որտեղ ամսի 10-ից է համայրաշարժը սկսվելու փետրվարի։ Ով ինչ սխալ բան արել է եւ անում է, ինչ սխալ բան, թաքուն։ Երբ մարդը թաքուն բան անում, երբ որ գիտի սխալ է։ Երբ մի բանը գիտես սխալ է, դու միշտ թաքուն ես անում։ Երբ գիտես մի բանը լավ չի, ճիշտ չի, դու դա թաքուն ես անում։ Այդ թաքունը աստուծեմ գաղտնիքներ չկա։ Գոնի մինչև փետրվարը վերջացրեք։ Ու մի իրար դավաճանեք, ամուսիններ։ Այսօր մի տղա ինձ գրել է, հա գրում է երկու անչափած երեխա, անիկին երեխեքին առը գնացել է։ Այս տղեն է խնդրում է, որ ես իրան օգնեմ, ինչով օգնեմ, ինչ օգնեմ։ Այդ կնոջ նկարը նայում եմ, ոնց որ մի հատ ինչ լինի, ասենց խիստ։ Նայում եմ այդ տղայի մեջ այնքան բարություն կամ ինքը ուղղակի երևի հոգու դաստիարակություն ունի, հոգու բարոյականություն ունի, որ իրան հանգիստ է պահում, թողում է, որ կնիկը հանգիստ շնչի, բայց կնոջ դուրը դա չի գալիս։ Կանայք ուզում են, որ տղամարդիկ իրան ծեծեն, դավաճանեն, խմեն, հայոյեն, վիրավորեն, հա, այտենց լինեն, բայց հիմա շուռ եկել, այտենց չի։ Միջև փետրվարի 17-ը, ամսի 10-ից է սկսվելու դա խավարումը, արևն է, իսկ արևը կյանք կամք, չմոռանա, կյանք կամք։ Լուսինը դա կինն է, իլյուզիա է, օրվա իրադարձություններն է։ Կարևոր արևն է, արևը շատ կարևոր է, այն էլ ջրհոսի մեջ, որ հակառակ նշանը առյուծն է, որ հուլիսի 1-ից Յուպիտերը առյուծ կլինի, արդեն սոցիումն է մարդու կարգավիճակն է, ավելի գլոբալ հարցեր է, դրա համար այդ փետրվարի խավարումը շատ կարևոր է։ Ես չեմ ուզում ասեմ վատ խավարում։ Ամեն օր էլ կարած վատն ասես, ամեն օր էլ կարող ես լավն ասես։ Ոնց որ ասեմ, ամեն օր էլ ինչի պետք է հենց այս օրը վատ օր լինի, որ ես իմ տոնածառը տնեմ շուռ գա։ Պետք չի ոչ մի բանը վատով նայել, ոնց այս ամիսը դու ոնց դրեցիր ամեն օր իրար հետ, ամեն օր իր իմաստը ունի։ Այն մյուս ամիսը դու նույն ձևի լինելու, արդեն կդառնա քեզ համար սովորույթ։ Միշտ հիշի, որ վերևը կա մի հզոր աչք, այդ հզոր աչքը քեզ հետևում է եւ գրում է։ Բլոկնոտ ունի։ Հետո մի գեղեցիկ օր հանում է այդ բլոկնոտը, հերթով բոլորի անները տալիս է, կանչում ասում է, դու ես արել, ինչ ես ասելու, գլուխդ կախելու ես, թե պետք է արդարանաս, որտեղ արդարացում, այնտեղ մեղավորություն։ Մի հատ էլ ես կրկնեմ, որ միջև խավարումը մաքրվեք այն սխալները, ինչ ձեր մտքով անցկացրել եք, որտեղ ասում է, չէ, պարտադի չի գնա շնության, մտքով էլ անցկացնեց, ինձ մոտ արդեն դուռ ես թագել։ Ու աշխատեք մի չարախոսեք։ Այդ ֆեյքերը ինչա կոչվում, այդ որ գրում են իրար վատ բաներ, ես մեկ մտնում եմ տեսնեմ ովքեր են, այնքան հասարակ կանայք են, այնքան հասարակ, որ կրթություն չստացած, տղաներ, տղամարդիկ, թոշակառներ, փողջ քրչոտ, հասարակ, որ գրոշներով իրան կարան հիմարություններ դուրս տան։ Իրանք մեղք են, այնքան մեղք անտեսված մարդիկ են։ Շատ մեղք են իրանք։ Մի արեք այտենց բաներ։ Չէ որ դու հաց ես ուտում, հացն անապազորած տիրոջ կողմից, բերանդ բացում ես, հաց ես ուտում դու։ Դու հաց ես ուտում, դու տիրոջ անուն ես տալի, ու դու անիծում ես, ու դու կեղտոտ բաներ ես անում։ Այդ հացը կոկորտիտ է կանգնելու։ Չմոռանաք, 26 թվականը եսի տարին է, ով ինչ արել է, 25 թվականը 9-եր, հոգևոր թիմներ, ուղեղ ու ողնուղեղ։ Ճիշտ չմտածելուց ողնաշարը թեքվել է մարդու։ Ու հարվածներ է գալիս։ Դրսի այդ երկրներն էլ չեմ ուզում, այն անպետք են 3 երկրները, որ ուզում են հային կոտրած լինեն եւ դա ստացվում է, բայց ոնց է ստացվում, որտեղ անգրագետ մասսա է դուրս եկել, անգրագետների շատ հեշտ է կոտրել, ինչ ասում ես իրանց գլուխը մտնում է։ Ինչ ասում ես գլուխը մտնում է, իրանք հավատում են ու սկսում են փնովել։ Ինտերվյուները լսում ես, լավ չի, հեշ լավ չի, ինչ եղել մեր, այս ինչ երկիր է, իսկ ինչ է եղել, ինչի չեք ուզում լավ բան տեսնեք։ Հանգիստ քնում ես,
Զարթնում ես խանութները լիքը, նոր տարի գալիս է, շուկան լիքը, խանութներ լիքը, առնում են, սարքում են, դնում են, վաղն էլ դրանք սա թափելու են։ Հետո գնում են ուրիշ տեղեր են հանգստանում, նոր տարի անում, ու հարուստին ավելի հարստացնում են։ Հիմա հատ ուզում եմ ասեմ, որ չմոռանամ, դասախոսական կազմը իրանց կա հարվածներ, եթե իրանք ճիշտ չեն աշխատում, ազնիվ չեն, գրագետ չեն։ Կաշառակերության համար կբռնվեն, մի վերցրու, չես բռնվի, բայց եթե մարդու թաթը սովոր է, ինքը չի կարող չանի։ Դա իրավական համակարգ, ով իր տեղում չի, ով շատ սխալ բաներ արի հանուն փողի է, հանուն շահի է, հանուն ուրիշի ազդեցության տակը, ով ուզում է լինի, իրանց մոտ էլ խնդիրներ է լինելու, եւ քանի որ ընտանիքներին է խփել ընտանիք հասկացողություն, օջախին է խփել դատավորի որոշած որոշումը, հենց այդ նույն բանը հարվածը պատտվելու է իրանց վրա, կլինի քնիչ, թե կլինի դատավոր, թե կլինի դատախազ, որտեղ դա է տալիս, դա տալիս է, ով ում դիվադադար արել, ով ունի մի քանի տուն, իսկ այն մեկը չունի ոչինչ, կրկնակի եռակի տուժվելու է, ինչպես այն մյուսին է տուժացրել։ Տուրիզմը ասեցի, խաբեությունը շատ կլինի տուրիզմին, կգայթակվեն, կոգևորվեն, կգնան, հետո կտեսնեն տառականության տեղ, կամ գումարի մեջ կխաբնվեն, կամ այդ սենյակների հյուրանոցային համարներում։ Աշխատեք, որտեղ ծովեր, օվկիանոսներ կա, տեղ չգնաք։ Փաստաբաններին ասեցի ու քննիչներին են նույն բանն ընդեղա։ Գրագիտությունը, եթե մարդը գրագետ եղավ, ոչ ոք չի կարող իրան շեղի, ոչ ոք։ Եթե մարդը գրագետ եղավ, ոչ մի ղեկավար, ոչ մի չգիտեմ ով չի կարող այդ մարդուն շեղի։ Եթե ինքը այստեղից դուրս եկավ գործից աշխատանքից հանեցին, ինքը մյուս տեղ կընդունվի։ Ու ամենից առաջն այն է, քանի որ հիմա այդ շրջանա գնում, եկեղեցուն է վերաբերվում, էկլիսիա, հավաքատեղին, հունարեն բառն է եկեղեցի նշանակում, որ հիմա ամբողջ աշխարհում եք, դուք կտեսնեք, որտեղ իսահակին կադրեր եմ դրսում տեսնում, տարբեր երկրների, որ ոստիկանները ոնց է եկեղեցի մտեք, քահանային ոնց են հանում, քահանան էլ գիրքը սուրբ գիրքը պահում այդ ոստիկանների վրա գորգռում ավրան իր վրանիցում է, բայց ընդեղ էլ են սխալ բաներ արել, որտեղ ընդհանուր աշխարհով մեկ գնում է, եկեղեցին կմաքրվի, Հայաստանի վիճակը կլավանա, իրոք կլավանա ու վարչապետն էլ հիմա շատ ճիշտ ուղի է գնում, որտեղ իր կառուցկոպը հեջված չի, ապրիլի վերջերից, երբ որ ուրանը կմտնի երկվորակ, ինֆորմացիաներն ավելի կշատանան, ինտելեկտը առաջ կգա, երկխոսությունը կլինի, բայց մի քիչ ստերն էլ լինելու, այս սուտը հարկավոր չի եւ մի բան էլ ասեմ, ես ընդհանուր ամբողջ 26 թվական, որ ասեմ ինչ է իրենից 26 թվականը սպասվում Հայաստանի համար, այդքան ճիշտ չի, ինչի համար, նախ ես ընդհանրապես իմ տեղեկատվությունների մեջ միշտ 3 ամիս եմ ասում, ավել չեմ ասում, նախ ժամանակը էլ 24 ժամ չի, բավականին կարճացել է ժամանակը, 12, 13, 14, այսպես, ու շատ սխալ կլինի, որ ասեմ, ես ինչ օր, ես ինչ թվին, ես ինձ բան ասպացվելու, որտեղ դա չի լինելու, անկախատեսելի բաներ շատ ասպացվում, շատ, ամեն տեղ դա կա, դրա համար է գլուխներիդ վերև պարզեք, են արևը քաշեք ձեզ վրա, դրական էներգիա ստացեք, առաջինը, որ մարդ խնդրի, որ ինքը լինի հաջողակ, ուղեղի պայծառություն ու իմաստություն, ու ձեր ընտանիքներին, որ երեխաների դա շատ այս տարի դա լինելու, հուլիսից է լինելու, այդ գումարները, որ ծնողներն են աշխատում, մի հատ տվեք երեխեքի կրթության համար, որպեսզի մեր ազգը մեր գիտելիքով, մեր կրթությամբ առաջ գնա ու կկանգնի ոտքի, որտեղ դա լինելու է։ Պատերազմել ես չեմ տեսնում Հայաստանում, բայց ուրիշ տեղեր կա։ Թուրքիան էլ այդքան լավ չի, Ադրբեջանն էլ լավ չի, աղետներ կան, Իրանն էլ, Երուսաղեմն էլ, շատ տեղեր։ Եթե պատերազմ չի, աղետներով է դա տալիս արդեն երկնային։
մեզ մոտ մի քիչ կլինի նման բաներ, այդ սթափվելու համար որոշ կա մեր ժողովուրդը։ Ու ով էլ որ գնացել է այդ նախկիններից, ոչ ոք հետ չի գա, այդ էլ հանգիստ եղեք, իզուտել հույսեր մի փայփայք, ոչ մեկն էլ հետ չի գալու։ Հիմա ավելի երիտասարդներ կգան, ավելի ճկուն ուղեղներ, ավելի գիտակից։ Ու Հայաստանը լավ կլինի։ Տիկին Լուսիա, ձեր բարեմաղթանքը մեր ժողովրդին։ Բարի կամեցող, ամեն լույսը բացվելուց, ինչքան լույսը բացվի, արևը տեսնում, տեսեք փառքը շատ դերացված։ Շնորհակալ եմ քեզանից, ես դա եմ կամենում, որ մեր երկիրը խաղաղ ապրի, որ առաջներում մտնում ենք ինչ-որ խանդուտներ, միտեղ ժպիտ ենք տեսնում, ուզում եմ այդ ժպիտը լինի, ուզում եմ երեխեքը քրքրջան, կչկչան, ուզում եմ երիտասարդները ծիծաղեն, գլուխները չկախեն, հեռախոսի մեջ մտնեն, որտեղ այդ ամեն ինչը մեր երկրում սպասվում է, մեր երկրի վատը վերջանում է արդեն, այս իմաստրալոգ եմ ասում, Պլուտոնը վերջապես այցեղջուրից դուրս եկավ, վերջապես, որ շատ վատ բաներ եղել մեզ մոտ, շատ վատ բաներ, հիմա արդեն էլ չկա դա, կամաց մենք պետք է սթափվենք, ընտանիքների ամրություն, բաժանությունները թողեք, խաղամոլությունը թողեք, խմիչքը թողեք, այդ նարկոտիկն էլ որ կա, այս ամենը, քանի ձկան մեջ ենք, այդ ամեն ինչը կա, այդ լուսնային հանգույցն է, դրա համար եմ կրկնում, նորից եմ ասում, փետրվար ամիսը, քանի որ կյանք, կատալիզատորն է միանում, խավարումն է, բոլոր սխալ գործողությունները վերջացրեք, որ հետո հարվածներ չստանաք, որտեղ այդ փողը ժամանակավոր բան է, ով գնում է այս աշխարհից իր այդ ոչինչ չի տանում, ոչինչ չի տանում այս աշխարհից, մենք աշխատում ենք մեր երեխեքի համար, որեն պետք է երեխեքին լուսավոր տեսնենք ու առողջ, Աստված բոլորիս հետ։